Հատկապես վերջին շրջանում ավելանում են մարդկանց առողջական խնդիրները։ Ինչպես միշտ օգնության են հաստում արտակարգ իրավիճակների աշխատակիցները, այսօր մենք էլ կփորձենք միանալ նրանց, փորձելով առաջին օգնություն ցուցաբերել յուրաքանչյուրին։ Ամռանը արևի տակ երկար կանգնելու, հեղուկների բավարար քանակություն չընդունելու պատճառով էլ հաճախակի են գրանցվում արևահարման դեպքերը։ Ինչպես վարվել այս պարագայում, լսենք փորձագետին։ Անհրաժեշտ է տուժածին տեղափոխել մի այլ վայր, որտեղ արևից հեռու լինի, եթե գիտակցությունը տուժածի տեղն է, տալ ըմպելիքներ, զովացուցիչներ, նաև սառցե պարկ անհրաժեշտ է դնել գլխին, որպեսզի ջերմաստիճանը իջնի։ Նորմալ ջերմաստիճանը 36.6 է, իսկ արևահարված մարդու ջերմաստիճանը բավականին բարձրանում է 39 և ավելին։ Ունենում է ուշակ գնացություն, գիտակցության կորուստ։ Նիկոլյան Լիլիթը արդեն 8 տարի այն կառույցում է, որպես հրշեջ փրկարար։ Նա վստահեցնում է, որ առաջնահերթ պետք է խուճապի չմատնվել ու գործի անցնել։ Եթե գտնվում ենք տուժածի մոտ, նկատում ենք տուժածը ուշագնացը լինում, բռնում ենք տուժածին, որպեսզի ընկնելու ընթացքում չընկնի և կրկնակի վնաս չհասցնի իրեն։ Տուժածին տեղափոխում ենք ապահով վայր, ապահովում ենք թարմ օդ, այսինքն եթե տվյալ պահին կան պատուհաններ, բացում ենք պատուհանները, որպեսզի թարմ օդ կա, ստուգում ենք տուժածի գիտակցությունը տեղն է, թե ոչ, եթե գիտակցությունը տեղն է, տուժածին տալիս ենք քաղցր հեղուկներ, ապահովում ենք հեղուկներով, նախ ազատում ենք սեղմող և խեղտող, եթե կոճակներ կան, արձակում ենք կոճակները, հանում ենք մատանիները, ժամը, ցեփը, այդ բոլորը այդ պահին տուժածին վնասում է։ Անկախ եղանակային պայմաններից, կոտրվածքներից ու այրվածքներից խուսափել հնարավոր չէ։ Ամենատարածված կոտրվածքներից մեկի օրինակով էլ ցույց ենք տալիս, թե ինչպես պետք է գործել այս պարագայում։ Թևի կոտրվածքով տուժած ունենք, որին անհրաժեշտ է ցույց տալ առաջի բուժօգնություն, թևի կոտրվածքի համար անհրաժեշտ է մեզ բեկակալ, մոսսյանից կօգնեք, որ խնդրեմ, անշարժացնում ենք տուժածի թևը, կապերը անում ենք այնպես, որպեսի շատ սեղմող չլինի, ոչ էլ շատ թույլ լինեն կապերը։ Վերջացնելով կապերը, ստեղ շատ զգուշորեն մոտեցնում ենք տուժածի կրծքավանդակին, որպեսի չվնասենք նորից տուժածին, և ևս մեկ կապով ամրացնում ենք այն։ Նաև ավելացնեմ, որ կապերի համար անհրաժեշտ չի անպայման ձեռք տակ ունենալ բինտեր, անհրաժեշտության դեպքում հենց տուժածի շորից կարող ենք պատրել և փորձել անշարժացնել։ Իսկ հայրվածքների դեպքում այն աշխատակիցները մտահոգություններ ունեն, հատկապես երկրորդ և երրորդ աստիճանի վնասվածքների պարագայում, ինքնուրույն որևէ քայլ չանել և ահազանգել իրենց, ինչպես նաև բուսական յուղ կամ այլ հավելումներ չքսել այրված հատվածին։ Այն աշխատակիցներն իրենց գիտելիքներով ու փորձով պատրաստակամ են ցանկացած պահի և դեպքի օգնություն ցուցաբերել և դուրս հանել ստեղծված իրավիճակից։ Լուսինե Ավակյան, Գրիգոր Անդրեասյան, Բարևերկիր։